Var bir var galatimali gelir ise vahana yemek açık kalan peki diç yemek çapı camına getirin. Hagalu ev kalan. Vafşe böyle video nerem kısın seni karel plus modatları abelanıma bac patlışıkları vafşe çi abelanım yeter etken düşmez çelim et patlısı derek eşten bu like direk kalan. Եսը ուզում եմ ընկերոջս հետ նկարել վիդեո, ստացվեց իր մոտ, բայց իր մյուս անգամ իր հետ կնկարեմ վիդեո, էլի բերի դիչ։ Ստացվեց, բայց դրամ կներ որ գար, չգիտեմ էլ կարող կես միանա, տեսնենք, դրանք ստաց, գա թե չէ։ Ու բայց ու վիզդյած ուզում եմ էր ստացվել։ Ոչ մի անգամ վերան մեջ գալու։ Եթե այս անգամ շատ մեծացան լավ էր էլի։ Ոյ օրը դեպիություն արեմ։ Սխմեի։ Սայն զուտելու ես դե ես։ Ավի գոնեիս շունքում դես սա։ Սնա ես անել ապել թրանք։ Մենք թե ենտար չսխմեց իշա։ Բարի կետանք։ Մենք ինչ լավ ձեր կա W ես սենց բրթենք սրա վրա լավ ինչ պետք չէ խաղում տեսնենք էլի ոնց ովես դրանք գոնե սխային կարան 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 Եմացս աստղների տեղը կլոշ արիքներ էր, երբ ես պուտբոլի երբոր 2016-ի համար զրվափոխվ է, մայք պուտբայց է, երբ երբոր աստղներց պուտբոլի բանը, սանք եք պոխվ են, ամեն տոնին մի ուրիս է տոնի վերաբերը պոխվում է ես խաղում, ոնց է տ Երբ ես եվ որ մերնեմ, մտեմ ուրի շարշան խաղան, բնակ ուլարը, մեր վիզ ես ուզմով, թրան, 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 ավելի, ուզում եմ վիզ դրետ կերած լեն, լավ կետ տան թողտեն, երեկ մենք մտենք ուրի շարշան խաղան, այս դեմ մտնենք խաղան, որտեղ էր, որտեղ ուշուտ է մի անգրում, երևի կեմ գլավոշ ստե խաղանք, չէ ստե չէ, ստեղ էր հոցոր, հա ստեղ էր, ես երեջ շուտ մի անգրում աշանիր, այկ չոտ դրոգում եք ինչա կատարում ստե, որով, Ես սկսել եմ նկարել երևի սկզբից ակախել վիդրոները, բայց երևի մարդեն շատ կիչ ակախում, ասկանում երևի իշկան դրժվարա, որ ձերս նկարում կախում ակ, նայնք ինչ առագա միավորում, ապ, ատեն ամեն հեշտա, ոյք ու, ոչ ինչ, Սա լավ այնա, որ այս անոս է ծուտում ես, ոյքում, իրանքը մեզ են ուտում է։ Ես իմ չորդ վիդյոն է, ոնց որ աչորդ վիդյոն է, էլ ոնց որ պանգի չեմ ուզում նկարեմ, հել հավեշ չինում պանգի խաղալու, երբ մենակ պեջիտիշ կամ նկարեմ, գիտեք ինչ հա նայք, տալիս այս, իշկան մեծացավ այնքան ավելի լավ, չանով այս ու այս դեպիլի մտին, նայք ավելի շատանում այնքը, պին բան այս որոշում, բայց վատա որ լինի մեզ այս մեծա, չէ, հել չէ, չուսազա, չանով,
Հարցը վեցյալ տեղնենք, այս կողից եկելներն ուզում ենք երացվենեն, իշ լավաստենք համաշնեն, իշ չխած չէ գնպալենք, մին անզոր չորոտ տեղելանք, ոս լավ կլի ոս մեկին ուտենք, ոս լավ տխաղայի, չորոտ տեղելու, հիմ չանք, ոչ ինչ, եթե սանութենք առող առաջարվել ենք, այսիս այս եստը կարդել ենք վարի թանքավարի չողտեղ, իսի մեծացալ լավ հոսնի 7000 մեկեր ենք լավ մեծացել, ահա, ինան հնդիկ երան, այսք են ես աղջակին այդ առանքից խանանք երան, ասեմ, որ այք ու ես կերա, էդիկ են ուզում ասեր, ով ուտումա փոքրանումա, առաջի տեղ, լավ էր, մնումա, ինձի չուտ են, նայք աբյուրնիք են սրանք, ես ինյաս չէ ուտում, ինյան դրե ինձ սպանում է, հայ, ես կերա, լավն էր, հասնում է սրանք, դիլեք ես կանաշներ վերասնում էլ, ենք ես փոքրներով, ուրոր նայք, տեսեք իչպեն մեծացան, միանքամից զաղուտերով, առաջատարն են, շատ լավ այդի, մնում այսի մեզ չուտ, եսի որ սաղես կերան վերջ, մեկ հիրան ուտենք, մեկ հիրիկա, բայց ես մեծին շի կարա ուտի, միատ տաբով կարան, չէ այդ տաբով չեր, ահա առողք էր, վայք ու, շատ վատ բան եղավ, էլի բայց իշխանենք 37000, 45000, ինչ են 37000, կիր ծրանով, մենք պախում, այսի որ սրան կերավ, վերջ, կկրվենք, ահա վիզ դրած պախում ու կերավ, այսի որ մյուզի կերավ է, բայ, չանում լաղաջ տեղնենք, այկու կերա մեկին ացենք, վերջ, առջուս մեծը բերել սրա վրա, այշիք ու կերավ, հելիքը միշտ են տատում ու մեր ուտենք, ջան արը եսի իրան կերա, ջան, եթե ես մեծին է ուտեն, դրաս կրում է, եթե այս փոքրին ես ուտեմ իրա, նկան նարեսում են գալի, կերավ հան, լավ էր, չէ, չանես դեզ բան, չանես, ավեջ սով ենց, չանես, արես պաստում են, ես սան պիտի ուտեմ պիս տրած, ջան, նախելով չեր պամես, առաջ տեղնում ես շատ լավա, 26000 այդ ես, ասպիտ ուտեն ուր ասկանամ, հա, վերեմ էլ տեղ չկա հանելու, չէ, ինչ են ուզում ես գիրացվեն ճողում եք, որը մեր ոչ չի ուտում, բետ լավ կան ես միավորվում ու հելանք, ենս ուտենք մեզ էլ բան չկության, չի կարա ուտի ոնցոր, թե կարա, չգիտեմ, բայց գիտեմ, որի չէ, երորդ տեղ, երորդ տարձեն, եթե այսի մեզ տաղտելու, կեսը, ապան կանում, ահա, ոնց է ուզում է ուգնացրին, ահա, մերսի ուշատճան, նումա հիմա միատ է տալ մեզի, որի չկանապան, որ միավորվում է, որ միավորվում է, շատ տաքկր է, վիզ դրած ուզում է գիրացնենի, ճոգում է, որ չի կարա, այլ աղբեր հիկայն ասան, ու կարգին կարող ու մեզ էլի տաք, դու որ ծավը տան, ու բշկան եմ, իշկան իշնում ենք ներկել չենք ուտում, ե
nicht mehr, geht das so lange. Freut ihr oder muss ich hin? Ach, schaut, geh wohl Pokémon, Pokémon nennen. Ich will noch die OT auf der Mitte. Und. Oh, geh da mit. Das kann doch. Da und die Wellen sind doch. Weich, weich. Ja, klar, war mir hier. 18. Uff, mein Sammel. Kein Laden, mein Mädchen, so ein bisschen da. So gut, ich will jetzt die ganze Lage nicht mehr machen, wie lange ich schon muss. Ich bin der Schraube, ich stehe über den Mund. Ich denke, ich sehe. Aber ich kann ja jetzt das Mikrofon schon mal sehen, das hat er da. Video ich sehe, weil ich da so mal machen kann, wo ich den Schattel abgehen kann. Das hat er schon mal. Aber ich sehe gar nicht mehr. Was du meinst, ist auch schon mal geil im Video, ich sehe. Müssen wir sehen. Aber ich sollte ein Video sehen, wie ich mich da aufgenäht habe. Ich sollte mal mehr nachgehen, die da haben wir nicht sehen. Ein gutes Video. Dann müssen wir das Interview sehen, mit schon so. Ich gehe ran, aber ich laufe, weil ich die Schade irgendwie gar nicht. Ich gehe jetzt hier in den Video. Bei mir auch so ein Minecraft-Chant, kaputt, kaputt, kaputt. Besser, den kann ich weg. Wo ist nicht mehr? Kann man gerade auch. Wo ist nicht mehr? Wo ist nicht mehr? Sag ich. Oh, ich sehe, ich laufe dir zum Wand. Ich hab Gott gelassen. Ich bin jetzt am Wand damit los, ne? Dann weiß ich nicht, was der Obertogen ist. Ich habe jetzt wohl Schatten aus, ne? Komm, Hasel, trinke ich so. Ich suche mal Schatten. Boah, ich gucke hier auf. Ich suche mal, auch wenn ich Schatten da ist, auch das nicht. Du hast den Schatten jetzt anders. Creamburn-Eite. Dann schickt das um ja wohl weg. Ja, haha, das ist gesehen, wie getan ist, ne? Ja, da ist er. Ich muss mal da nicht schießen gehen. Ich bin schon bei lange Schnack, aber ich denke, ich bin krank. Ich geh nicht mehr. Aha, glaube ich. Ich schieße mich mit dem bisschen zurück, Zeit aufs Land. Aha, ich bin krank, ich schaue so sauer. Na, wenn ich schon denke, darf es auch nicht denken. Und ich sehe es nicht, ich muss dann gut auf der Punkt auf den Lager gehen. Uff, schön, aber es fällt zu denken. Ja, so bekommt ja. Schaut mal, was sie auch den Hunger. Jetzt will ich es, die auch hier ist, ich nicht. Ich wollte jetzt sagen, es war gut, ich mach. Aber ich stelle es gerade, das ist der beste. Welche, ich. Oder alles so, nein. Guck mal, hier durch. Guck mal, wenn das doch was will. Ich gehe auf euch. Na, guck mal. Oder tschüss, tschüss, Tom Hansen. Geht auf euch, guck. Bitte dein Geld. Was haben wir? Ist eine Schande, la Kuche hier, oder das wird's? Sorry, ich bin nicht mehr. Es ist Turkey, Kroatien. In Spanien hat man es da gleich. Portugal, da ist er. Russastan, Russastan ist er. Ist der Mensch, oder die Mensch geht auch, der mit Minus nicht da. Ist er mit Minus. Ist er mit Schirka an der Karre, ist wie John. Ich glaube ihn nicht. Sen artık yıkar videonun eline kalıyla. Snyder videonun montaj aslında hinkti, aslında ve sopa yalnız yaşayan bir şey deniz. Belki belki insanın en kısmı deniz de burada kişi marka. Nasıl bir utopi. Siz hiç gelin hem de.
Am shooten wir jetzt am Malle, Hammel. Uff, Hammel. Nein, gerade haben wir jetzt hier der Ritsche. Oh, ich könnte schon nicht. Oh, ich könnte schon wirklich gar nicht mehr sein. Das kriege ich mal in meiner Stand, wo mich der Jogh gefallen ist. Das ist jetzt aber in der Rolle, ne? Voll kugel, ja. Oh, gab ich gar keine Like. Garanang, sen bunları gitmek başka çıkı da. Tabi bu mes tipi ile kazar. O için. Biz de böyle kazarın, biz bunu yana bilir. Ve kayıp portu edelim yana. Aha, neyse, çözüm yana. Ha, kazayı ne var? Otur garanang, bu da yok. Kanka. Uf, elham böyle efendim. Լավն է երկրորդ տեղ ընդհանրապես ընդամենը 5 գլուխ են խաղում ես այսի ունցոր երկրորդ տեղ նա հայսան նոր մենք կերանք ունցոր դիտան որ եժ լուծ է խանի շուկում հիանանք չպչեր կարվար ուտի հետանք Հավելի կապերը կախեց Չյանը շտավոր Եկ կապեր որ կախում ես օգտվում Եկ հետ մենք կանք սաղպեն աղտանք ընկեր Հալարվել է լավներ Նայք ես եթե բրդենք վրեն Նայք ես եթե բրդում ենք մենք իրա վրա Բայց եթե միչ հաջողի բրդենք իրա վրա Ես բորդում ենք իրայիրա, ինքը միանգամից փոքրանում որ Ոայ չէ Ես իմ ախոսքի ու առապոչությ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 ու Մեծանան գամ հետ ուտան մրջովի Հայդ է մեր ես կպած գալիսան տեսանակ Դա մենք հետին հետ ես կպատով Կամ էլ ուզում եմ մեր ուղության գախ Ուշ պուկրին գունը միշ մեծանան Ալայս նայք ինչ ենք անում ասես է Նայք Շպիտ է որ ասար Այք Սխալանիք Հայ երեմ ինքը Այք ինչ ենք ամեն Այք որ չի թեք Չէ այստեմ Սպոքն է եմ ուտենք Չէ անարա Չին ուտեղ ուսին ավիրա տալի Չէ Այսինն դու է տալի ուզում ես մտել մանար, կելա մենք ճոքնենք սրան Անա ես քեզ մորդում ունի Կել մի փոքրանանք տաղթովում Կեր Ահա Սլավ հել է Սլավ հել է Մինավ ձը սաղջուկրես ես է Ես է Ես է Ինգեր ասան գարդեն, լավ էր ես է Ոգտում էլի, չի Ուգ սիանը, չիմ ես լած ուզումա, չուրմուտ ուտի ինձ, այս,
önce boks arası alıyordu. Biz çarpmayacağız. Ne var ki bu? Espedi dişine çarpmayacağız. Aha, nazif fay var. Aha, aşkı böyle bir şey çıkamayız. Hatta bu işin en iyi. Çıkarsa dikey diş çağırayı bu kağayı sana en spor çıkar. Lan yürüyüz kanal abarttığın videon beğenmeyi başlamak takdir ve imalikin hacı geçiyorum.